Արդեն 28 տարի շինարարական ոլորտի առաջատար Իդեալ համակարգը դարձել է նորարարության, որակի և վստահության խորհրդանիշ։ Այս անգամ ընկերությունը հանդես է գալիս նոր ու գրավիչ նախաձեռնությամբ, աջակցելով եկամտահարկի վերադարձի օրենքի շահառուներին։ Տրամադրում են մինչև 2,5 միլիարդ դրամի ընդհանուր արժեքով վերանորոգման սերտիֆիկատներ, որի շրջանակում 5000 ընտանիք հնարավորություն կունենա ստանալ 500 հազար դրամ արժողությամբ վերանորոգման սերտիֆիկատ։ Սերտիֆիկատները ստանալու համար պարզապես անհրաժեշտ է այցելել idealsystem.am կայք, լրացնել համապատասխան դաշտերը և մոտենալ Իդեալ համակարգի խանութ սրահ, ստանալու վերանորոգման սերտիֆիկատ։ Որոշ հաճախորդների շրջանակներում կար նաև մտահոգություն, որ իրենց նորակառույց բնակարանները դեռ պատրաստ չեն կամ հանձնվելու են 1, 2 կամ 3 ամիս հետո։ Իդեալ համակարգը այդ խնդիրները լուծում տվել, հաճախորդները հնարավորություն ունեն կատարել իրենց գնումները այսօր և ապրանքները ստանան որպես առաքում մինչև 6 ամիս ժամկետում։ Դիմումներն ընդունվում են մինչև հունիսի 1-ը, սակայն վերանորոգման սերտիֆիկատը հնարավոր է օգտագործել մինչև դեկտեմբերի 30-ը։ Սերտիֆիկատի միջոցով հնարավոր է վճարել գնման մինչև 10%-ը։ Այս եզակի առաջարկը լիովին համատեղելի է խանութ սրահում գործող բոլոր այլ ակցիաների և զեղչերի հետ։ Ընկերությունը իր մշտական ներդրումը ունի երկրի զարգացման գործում, բացելով նոր խանութ սրահներ, ստեղծելով նոր աշխատատեղեր, ներդնելով նորարարական ծրագրեր և իրականացնելով սոցիալական շատ կարևոր միջոցառումներ։ Սա մեծ և լավ հնարավորություն է հատկապես երիտասարդ ընտանիքների համար, ովքեր ունեն բնակարան վերանորոգելու խնդիր, օգտվեն այս հրաշալի ակցիայից։ Իդեալ համակարգը շարունակում է առաջընթացը ձգտելով գերազանցել իր հաճախորդների սպասելիքները։ Ընկերությունում վստահ են՝ նորարարական մոտեցումները, բարձրորակ ապրանքներն ու հաճախորդների նկատմամբ ցուցաբերվող հոգատարությունը կնպաստեն Հայաստանում վերանորոգման աշխատանքների որակի բարձրացմանը։ Սվետլանա Ավդիշյան, Զոհրաբ Քարամյան, Ժամը լրատվական։